Դերասան Հայկ Հովհաննիսյանն Instagram-ի իր էջում կադրեր է հրապարակել, որոնցում ռոմանտիկան ակնկալ է անում՝ լուսամուտից ծաղիկներ նվիրելով։ Տեսանյութի վերջում պարզ է դառնում, որ ակնկալը նախատեսված էր Անի Խաչիկյանի համար։ Դերևս այս կադրերն արվել են նոր նախագծի շրջանակներում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ համացանցում հայտնվել էին նրանց մասնակցությամբ ռոմանտիկ կադրեր։ Տեսանյութում նրանք ռոմանտիկ զույգի տպավորություն են թողնում, ովքեր օդապարիկում վայելում են շամպայն։ Թեևս այս ձևով նրանք փորձում էին հետաքրքրություն մեծացնել իրենց անձի նկատմամբ։ Հիշեցնենք արդեն, որ երկար ժամանակ է Անի Խաչիկյանը ամուսնալուծված է։ Նրա նախկին ամուսինը ժուռնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ, Լևոն Բարսեղյանի որդին, լուսանկարիչ, ռեժիսոր Հայկ Բարսեղյանն է։ Անին և Հայկը որդի ունեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։